Պարոն Խաչատրյան, Հովիկ Աբրահամյանի վարչապետներ ակումբ ստեղծելու գաղափարը հատկապես խանդավառությամբ ընդունեց Հրանտ Բագրատյանը և կարծես թե փոխադարձ այսպես գովասանքներ հնչեցին։ Հրանտ Բագրատյանը նույնիսկ ասաց, որ կառավարության ծրագրից հազիվ ծրագրի հոտ է գալիս։ Դուք որևէ փոփոխություն նկատել եք նրա դիրքորոշման մեջ։ Բագրատյանը միանշանակ, բայց ես ուզեմ որ այդ հարցը իրեն տակ, դա իսկապես շատ անձնական մոտեցում է և ինքը հնարավորինս շատ առիթ է եղել հիմնավորումներ տալ, այդպես նաև հիմնավորումների մեջ կա բացատրություններ, որոնք ընդունել են, ասենք ինքը գնահատում է, որ ավելացված արժեքի հարկի հետ կապված ի վերջո մոտեցում է փոխվել և այդ մոտեցումը ինքը տարիներ շարունակ դրա մասը խոսել է, այսինքն խնդիրներ կան, որ ինքը ժամանակին բարձրացրել էր և այդ խնդիրները հիմա հաշվի են առա, այդ առումով կառավարության ծրագրի ինչ-որ մաս իրեն բավարարում է։ Բայց վերջնական քվեարկության ժամանակ տեղակեք, նա ծրագրի ձեռնպայ է քվեարկել, ես դրա համար եմ ասում, ես չեմ ուզում ինքը Սրանտ Բագրատյանի մոտեցումների գնահատական տալ, ավելի ճիշտ կլինի իրեն հրավիրեք, իրենից փորձեք նաև այդ ծրագրի հոտ գալու հանգամանքը հաշվի առնեք, նորից եմ կրկնում, մասնագիտական առումով, տնտեսագիտական առումով, սա իմ անձնական տեսակետն է, շատ, սա տնտեսագիտություն այստեղ չկա։